Պարբերաբար անդրադառնում ենք տաշիրում կառուցվող մանկապարտեզի շինարարության ընթացքին, այն արդեն ավարտական փուլում է ու հավանական է, որ նախատեսված ժամկետներից շուտ հանձնվի շահագործման։ Այս մանկապարտեզի շահագործումը տաշիրում առաջնային անհրաժեշտություն է, քանի որ ավելի քան 100 երեխա ստիպված նախադպրոցական կրթություն է ստանում առանց այն էլ ծանրաբեռնված մեկ այլ մանկապարտեզում։ Իմանալով այս խնդրի էությունը եւ արդեն շարքից դուրս եկած մանկապարտեզի վտանգավորությունը, տաշիր բարեկորցական հիմնադրամը որոշեց հովանավորել մանկապարտեզի կառուցումը։ Գլխավոր խնդիրները շինարարի առջև դրվեցին դեռ հատակագիծը գծելիս։ Մանկապարտեզը պետք է լինի սեյսմակայուն եւ եվրոպական բոլոր ստանդարտներին համապատասխան։ Կարճ ժամանակ անց երազանք թվացող մանկապարտեզի շենքը կանգուն է, գրեթե ավարտական են ներքին հարդարման աշխատանքները։ Մեկ տարի առաջ միայն այս լուսանկարով դժվար էր պատկերացնել, թե ինչ պայմաններում են մեծանալու տաշիրցի 200-ի հասնող փոքրիկները։ Այսօր հեռանկարն ավելի տեսանելի է, որը նաեւ անակնկալներով լի է։ Նորություն է օրինակ այն, որ մանկապարտեզին կից գործելու է իր չափերով զբոսայգի հիշեցնող խաղահրապարակ բազմաթիվ հնարավորություններով։ Ստելնելու են խաղահրապարակ երեխաների համար, մի քանի խաղահրապարակներ տարբեր խմբերի համար, որպեսզի երեխաները խմբերը բոլորն է կարող միաժամանակ խաղան, մի քանի խաղահրապարակներ ալնելու, ծառեր ենք տնկելու, ծաղկանոցներ ալնելու, ավազից դաշտեր ալնելու երեխաների համար։ Մի խոսքով ամեն հարմարությունները ըստ եվրոպական ստանդարտների նորմաներին համապատասխան ալնելու է։ Երևի կարելի ասել միակն ալնելու Լոռվա մարզում այդպիսի մանկապարտեզ այսպիսի հնարավորություններով։ Գաղտնիք չէ, որ կրթության ոլորտը առաջնային կարևորություն ունի Կարեն և Սամվել Կարապետյանների համար, պատահական չէ նաև Կարապետյան ընտանիքի ներդրումը մանկապարտեզի կառուցման գործում, չէ որ երեխաները սկսում են սովորել հենց նախադպրոցական ուսումնական հաստատությունից, հենց այստեղ է, որ բացահայտվում են երեխաների ընդունակություններն ու որոշվում մանկավարժների ու ծնողների անելիքները, խնդիրներն էլ բացահայտվում են վաղաժամ, որն էլ հնարավորություն է տալիս լուծում գտնել մինչև երեխայի դպրոց գնալը։ Շինարարներն էլ այս ամենը լավ գիտեն, գիտակցում են նաև, և որ կառուցում են նախ եւ առաջ իրենց փոքրիկների համար, սեսմակայունությունից մինչև արտաքին ու ներքին հարդարում ու ձևավորում, որևէ բան կասկածի տակ դնելն անգամ անմտություն է, ով իր փոքրիկի տունը անորակ կկառուցի, ասում են վերջիններս, չէ որ մանկապարտեզի շինարարության մեկնարկից մինչ օրս աշխատանքով են ապահովվել մեծ թվով տաշիրցիներ, վերջինն իր կարևորությամբ առանձին թեմա է, մեր օրերում աշխատանք գտնելն այդքան էլ հեշտ չէ։ Համապատասխան ըստ պլանի նախատեսած օրը կհասցնենք բացումը կլինի։ Այսպիսով բազմաթիվ փոքրիկների օրանը կառուցման ընթացքի մեջ է, մինչ շենքը ներքին ու արտաքին հարդարման պատրաստ կլինի, խաղահրապարակի կառուցումը կմեկնարկի։ Սամվել և Կարեն Կարապետյանների ներդրմամբ կառուցվող մանկապարտեզը բացառիկներից է լինելու իր ճարտարապետական լուծումներով, որակով ու հնարավորություններով։ Նախադպրոցական ուսումնական այս հաստատության կարմիր ժապով են կտրել օրվան, սպասում են տաշիրի բոլոր բնակիչները, մեծ ու փոքր։ Հիշարժան այդ արարողությունը տեղի կունենա 2015 թվականին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, տաշիր բարեգործական։